Հիմա տեսեք, ես պտիրան շրջ եմ, որպեսի դուք աչ ու ձախը գոր չունեք, ոտև են էմերջենս միջակում, առ աչներ, ձախներ մորանում եք, ձեր այն ձերքը, որ իրա ոտքերի մոտա, բրնում ա մյուս ձերից ու բարձասնում ա, ազատ ձերքը բրնում ա ուսից, այսա քաշող, ռաբոչի ձերը, հիմա այս ձերը պտի ազատել, կսեցի ազատեց, բրնում եմ կոնքից, հիշեք, ուս ու կոնք, բրնել եմ, իմ ձերքերը ուղիղա, կտրուկ շարժմով, թեքում, այսի պահումա, տեսեք սա պահումա, անկայունա, այս ձերքը իջացրեցի, այդ ընդրումա, փոխ արինեցի, ծնկա փոսում եք դնում, ծունկը առաջ, ոտքը դրեցինք, այմյուս ծնկա փոսում զամով, կայուն դիրկա, գնուխը մի քիչ հետ, ներքև, բերանը բաց, ծածկում եք ազյալով, մինչև կգան, կարող այս դիրքով բռնեք, դնեք նասիլքի վրեն, տանեք, մարտական գործողության ժամանակ պլաշ պալատքին կա, դնում եք այս դիրքով պլաշ պալատքին կա, տանում եք, ուղղակի, մարտական գործողությունների ժամանակ, արդեն, մարտականի ժամանակ, դու այս առանցքի շուրջ, նայք առանցքի շուրջ ես անում, որ գլուխը շատ ես կողմենքով չգնա, մեր հայերը ինչ են անում, հայ բժիշներ ունենք, հին, լավ, նորմալ բժիշները ինչ են անում, այս ձերը բերում են, դնում են թրշի տակ, ուրեմը, հիմա տեսեք, այս ծունկը ծալում է, հիմա, որ չէ ինչ կան, հիմա նայք, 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 ծնկից ու բանից բրնում են, հոբլյա, միատ հոբլյա են անում, այսինքն ծունկը և բանը ծալելով շատ առագանում են, կա նաև գերմանական մեթոդ կասենց տակն են դնում, այդ հարմար չի, դու հելի որ հոտը կա